Մենք չենք թողեն, արդեն ստերս ասեմ։ Փաշինյանի կնիկը թողեթ ա բորդյուր շարի։ Ես կարող ա տրակտոր քշեմ։ Որտիկանները թողեթ կրիստալ գործերը բաց ա, այդեն սա քաղաքը նարկոմանա դառը։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը պարզաբանեց, ինչպես Երևան քաղաքը, այնպես էլ բազմաթիվ այլ համայնքներ բախվում են փողոցային առևտրի խնդրին, ինչքան էլ տույժեր վարչական ակտեր են կիրառում, խնդիրը չի կարգավորվում։ Նիկոլ Փաշինյանն էլ անդրադառնալով փողոցային առևտուրը վերացնելու ուղղությամբ իշխանության տարբեր մարմինների գործադրվող քայլերին ուղված քննադատություններին, թե այդ մարտիկ նման ձևով են տուն պահում, այսպես արձագանքեց։ Մենք իսկով ասել, որ փողոցային առևտրով պետք է ընտանիք պահես, ասում են բորդյուր շարող չունենք։ Շինարարական կազմակերպություններ այսօր Հայաստանի Հանրապետությունում աշխատուժի լուրջ պրոբլեմ ունեն։ Այսինքն այնպես չի, որ երկրում աշխատելու տեղ չկա, պետք է դադարեցնել, կասեցնել։ Մենք են մշակում միայն այս առևտրով է։ Հա, երկրորդ կարգի հաշվանդամ են։ Քանի անգամ ապրանքս բռնագրավել են 25 տարի, բայց կյանքից մեջ սենց բան չի եղել։ Մարդուն դնում ա զորով, ասում ա գնացեք գողություն արեք, երկու կանանչին ենք ընդատաշեցին, ասենք տշելով ինչ, մի քանի օր առաջ, մի շաբաթ առաջ, քաղաքը ոստիկանների հետ գալիս են, ոստիկանները թող այդ կրիստալ գործերը բաց ա, այդ են սաղ քաղաքը նարկամանա դառը, 18 տարեկան երեխեքը սաղ նարկաման են դառը, թող այդ բարիկներին բռնի տանի, այնքան գործ կա բաց ա, այդ էլ ոչ թե երկու հատ կանանչու համար գահասնի մարդկանց վրա։ Մի երկու հատ կանայք ուզում են ապրեն, չեն թողում որ ապրեն։ Դուք էլ եք էստեղ եղել, որ եկել են արդարացին ոտքով քշելով։ Այո, տշելով են մարդը վատացել էր, տարել են հիվանդանոց։ Մի երկու կոպեկ փողենք, հացի փողենք աշխատը։ Գյուղացի ենք, ես գյուղացի եմ անձամբ, ինքս գյուղացի եմ, չեմ կարող ապրանքը սախեմ։ Չեմ կարող իմ ապրանքը ծախել։ Գյուղից, ռայոնից, Արարատից գալիս եմ, չեմ կարող իմ ապրանքը ծախել։ Ինչքան ժամանակ է, որ գալիս եք այստեղ։ Ահա, երկար ժամանակ։ Թող մի հետեղ կամ հատկացնեմ։ Հակամը մենք համաձայն ենք պետական ուսումնասիրությանը։ Միտեղ հատկացնեմ։ Հա, պետական թողնել լցնի։ Որտեղ գնանք, չեն։ Որտեղ գնանք։ Պերմիշելի փող, այն վաղ ավելի լավ էր։ Այն վաղ ապրում ենք, ոչ թե սենց։ Իսկ սենց ինչ, դեր ամեն ինչը վերջն է գալու է, պրոստո ժողովուրդն ա մեղք։ Սամանի մեջ այդքան սաղին տների ցանում են, թող գնան ընդե, նայք հլը քաղաքում ինչ ա կատարվում, մենք ենք սաղորը ստեն, ինչ գողություններ, ինչ եսիմ, ինչ էր, թող դրանք ոչ թե ոստիկանին բերի մարդկանց վրա, մարդիկ շաքար կպնեն, կյանքի չենք ընգեք ու չեքը, իրանց համար ձիվան քշեն, մենք ենգնենք քուչեքը։ Մեռան տուգանելով 600,000, այդ սաղ տուգանքները տուննա, դաժը կայնա չեն վեղը, պասպորտից տերան վեկալը չգիտեն ինչ են արել։ Իրանք իրանց տուգանում են ու թուղթը գալիս է, մեռան տուգանելով։ Ես այդ կամ փող ունենայի չեի նստել, իստեն։ Մարդ ամեն ինչ ես սպասողնի ա։ Այդտեղ ծերացել եմ, հիմա քանի տարեկան եմ, եթե 22 տարեկան երեխե զոհվել ա այս պատերազմի, ես քանի տարեկան կլինեմ։ Արդեն 64 տարեկան եմ, միշտ հիմա արդեն ծերացել եմ, էլ բանի պիտանի չեմ, հիմա ասում ա բոյդուր կպցրեք։ Ազգային ժողովը ասել ա խի աշխատանք չկա, լիքը գործ կա։ Հիմա ես իք պտի քանդենք վերանորոգել, կրամ կշեք, ես կարամ, ես հետի չեմ ակս, եթե գնամ պրովցեխ ուսումնարան նորից սովորեմ, կարողանամ։ Թող գնամ բորդյուր շարեն, Փաշինյանի կնիկը թող էթա բորդյուր շարի, ես կարողա տրակտոր քշեմ, բայց իրա կնիկը չի կարա բորդյուր շարի, իրանցյալն է լավ գիտենք, էդ որ տենց հայտարարություն անեմ, չի ամաչում, վարչապետա, ինչը պտի տանի, 4 օրվա ապրանքա նեխած, չի վաճառվում, եթե վաճառվի, ստե չենք կայնի, ստեղ ոչ մեկը, լավ ուրիշ չի կայնել, ես 32,000 դրամ թոշակ եմ ստանում, կբացատրես ինձ ոնց ապրեմ, այդ ազգային ժողովը, որ այդ որոշել այդ որոշումը, սաղ ամբեքը 10 սուպերմարկետ ու խանութ ունեն, ոչ մեկը տեղ այդ կնոպկա սխմողները չեն ստե, մեր ստե կայնել իրանց ձեր չի տալի, որ մենք այսօր ստեղ կայնենք։ Հլը մի հատ ամեկի դեմը նայի ողորմելիների իշկան ապրանքա, կարող ա մի հատ սիթի ապրանքա, սրանով հաց չուտենք, մեր երեխեքի չուտենք, տակնել սենց արեք, եթե խեք ես օրեքի, գնացեք նոր տարվա օրը նկարեք մի հատ, դենանք, ոտե մտենք մի հատ դեպուտատի տունել, իմ տունել,
որ խեկեք է նկարում, առանց ամանչելու ասմա թող գնամ բորդյուրը, բորդյուրը թող կնի կշարի, եթե չէ լուսաբանեք են, ես կասեմ ձեզ, թող իրա կնի կշարի բորդյուր, ես բորդյուր շարող չեմ, ես տանք շող եմ. Շապատը մի անգամ մի հատ գյուղ է տալի թուրքերին, 15 սանտիմ ասվակ չի տալի, որ մեկը ստի Աբրանք ծախի գոյատևի, հաց չենք ուզում իրանից, ջուր չենք ուզում իրանից, ինչ ա ուզում։